Manuel Ignacio Morelo-ն համար 30, Armen Manuchyan-ը համար 5 եւ նաեւ Գևորգ Նաջարյանը համար 19-ը։ Նրա դիրքի հետ կապված խաղի ընթացքում կհասկանանք ավելի շատ որպես պաշտպան է գործելու, թե ինչից հետո հնարավոր եղավ շատ սուր փոխանցում կատարել։ Լուլուկյանն է մատուցում այս անկյունային, հիմա էլ հակառակ եզրից եւ հաշիվը բացված է 1-0 եւ Ստեփա Մկրտչյանն է դառնում գոլի հեղինակ։ Միայնակ էին թողել երիտասարդ պաշտպանին, նա եկել էր ավելի շատ երկրորդ հարկում պայքարելու համար, բայց այնպիսի նվեր ստացավ, որ մարմնի ցանկացած մասով էլ պետք է անպայման ընդունել այն։ Տեսնենք հիմա կրկնապատկերը եւ հաշիվը բացված է 17-րդ րոպեին։ Դժգոհ է բնականաբար Ումբերտո Վիվյանին, որովհետեւ ահա տեսեք իրավիճակը այստեղ այնքան էլ վտանգավոր չէ, Արթուր Քարտաշյանը այստեղ աչքաթող արեց Ստեփա Մկրտչյանին։ Տեսեք, մինչև վերջ կարծես թե հետապնդեց Մկրտչյանին, բայց հետո աչքաթող արեց եւ դարպասապահի ոտքերի արանքով Ստեփա Մկրտչյանը գնդակը ուղարկեց դարպաս, թեև այստեղ դիրքը այնպիսին էր, որ դարպասապահին մեղադրել Ժիրայ Շահոյանը եւ Միքայել Միրզոյանը, այսինքն հենց այսօր Միրզոյանը կարող է շրջանցել նրան։ Պայքար այստեղ գնդակի համար եւ սա 11 մետրանոց չէ, ոչ, մրցավարը ցույց է տալիս, որ գնդակ է խաղացել Ռուբեն Աբրահամյանը, տեսնենք։ Ամեն դեպքում վառը կա, բայց այստեղ կարծում եմ վառը դժվար թե սխալվի, կանով է դա այս պարագայում կարևոր, եթե գցել է մրցակցին, մի թե դա բավարար չէ 11 մետրանոցը նշանակելու համար։ Եվ այսպես հիմա կունենանք որոշում 11 մետրանոց, այո։ Եվ գնդակը նշակետին է դնում Ռումյան Հովսեփյանը։ Երկար քննեց դրվագը Դավիթ Մկրտչյանը եւ ի վերջո նշանակեց 11 մետրանոցը, որը առաջին հայացքից շատ ակնհայտ էր, մի փոքր երբ խորանում էր, ինչ որ հարցեր կային, բայց ամեն դեպքում այն, որ Գևորգ Նաջարյանին տապալեց հենց բկմայի ֆուտբոլիստը, դա արդեն բավարար էր 11 մետրանոց նշանակելու համար, այնպես որ Ռումյան Հովսեփյանը ընդդեմ Արման Ներսեսյանի հաշիվը քիչ անց կարող է հավասարվել։ Մրցավարի սուլիշն էլ կա, Ռումյան Հովսեփյան, հարված եւ գոլ։ Գոլ 1-1, շատ վստահ իրացնում Ռումյան Հովսեփյանը եւ Վանը առանց շատ մեծ ջանքեր գործադրելու կարողանում է հավասարեցնել հաշիվը, ասում էի, որ դեռ գոլեր գրանցվելու են եւ այս գոլն էլ բավականին սպասելի էր, որովհետեւ Վանը սկսել էր քիչ թե շատ ճնշել մրցակցին, ինչքան որ դա թույլ էր տալիս խաղի ռիթմը։ Եվ դրա արդյունքը շատ արագ տեսանք, ահա, եվս մեկ անգամ Ռումյան Հովսեփյանի իրացրած 11 մետրանոցը, այստեղ իհարկե ֆուտբոլիստի կարգը երևում է նման 11 մետրանոցներ իրացնելիս, շատ հանգիստ, առանց որևէ լարվածության, առանց ինչ-որ հեռավոր անկյուններ փնտրելու, զուտ ապակողնորոշ բեկման ունի նաև փոփոխություն իր կազմում, Ռուբեն Աբրահամյանը հեռացավ խաղադաշտից, նրա փոխարեն Ալբերտ Խաչումյան, եւ ներկայացնեմ թիմերի կազմերը, վերհիշենք թե ինչ ֆուտբոլիստներ, ինչ ֆուտբոլիստներով են այսօր խաղում թիմերը, սկսենք, հետևենք այս վտանգավոր պահին, Գրենիկ Պետրոսյանը լավ փոփոխություն կատարել է, Ռաֆայել Նազարյանը ընդամենը 3 փոփոխության հնարավորություն է մնում, խլում է գնդակը Գրենիկ Պետրոսյանը, Միսակ Հակոբյանը մեծ ցանկությամբ նետվեց այս պայքարին, բայց կորցրեց գնդակը։ Եվ Վանի պահեստայինները Արթուր Մելքոնյան, Սամու Ռագամագամեդով դարպասապաններն են, Գաբա Ջոզուեն, Նարեկ Հովանիսյան, Պավել Գորելով, Էդգար Մովսեսյան, Արման Մկրտչյան, Դանիել Սիֆուենտես, Գեգամ Ղադիմյան եւ Ուիլսոն Բարյաս։ Տարբերակներ ունի Ումբերտո Վիվյանին,
Եվ ահա նկատում եմ, որ մի քանի ֆուտբոլիստներ արդեն նախավարժանք են անցկացնում, նրանցից մեկին էլ հրավիրում է Վիվիանին, որպեսի քիչ անց վերցրած գնդակ Արման Ներսեսյան։ Հիմա միգուցե հնարավորություն ստանա բկման, Միսակ Հակոբյան շատ երկար պահեց գնդակը, ի վերջո եղավ հարվածը, բայց Զամորան փրկում է Գոր Լուլուկյանի հարվածից հետո։ Շմորանանք, որ բկման իր գոլը խփեց անկյունայինից հետո, այստեղ էլ պահանջում են ձեռքով խաղ եւ 11 մետրանոց, բայց այս անգամ Դավիթ Մկրտչյանը կարծես շատ վստահ է։ Հետևենք մրցավարի գործողություններին, հասկանանք արդյոք Վարեսենյակից լինելու են հուշումներ, թե ոչ, այս դրվագի հետ կապված, սա էլ կրկնապատկերը։ Եվ դժվարանում եմ նաև ասել, թե ինչպես է մրցավարը այստեղ կայացնելու որոշում։ Տեսնենք, այդ որոշման պահը հասավ և նշանակում է 11 մետրանոց, բկման լավ հնարավորություն է ստանում այսօր հաղթանակ տանելու։ Գոր Լուլուկյան ընդեմ Զամորայի, հարված և գոլ, 2-1 բկման առաջ է հասնում հաշվի մեջ, Գոր Լուլուկյանը խփում է 4-րդ գոլը այս մրցաշրջանում և բկմայի ֆուտբոլիստների շրջանում նա ամենաշատ գոլ է խփել այս մրցաշրջանում, լավագույն ռմբարկուն է, իհարկե հաշվարկից դուրս ենք թողնում Ժիրայ Շահոյանին, որը 5 գոլ խփելուց հետո արդեն վաղուց մեկ այլ բկմայում է։ Իսկ բկման առաջ է անցնում հաշվի մեջ և պետք է նշել, որ բավականին հեշտ, ճիշտ է, երկար ժամանակ թիմը քայլեր ձեռնարկում էր դրաղությամբ, բայց ասել, որ որևէ հաջողություն ուներ կդժվարանա։ Փոխարենը մեկ ստանդարտ և այնտեղ Բոնիֆեյսի անզգույշ խաղը, ահա, այսպիսի հետևանքներ ունեցավ Վանի համար։ Գնդակ Արգիշտի Պետրոսյան, գնդակ ուղարկում է աջ եզր, այստեղ կրկին Միսակ Հակոբյանն է նորից միայնակի առաջ շարժվում, հետ փոխանցում Լուլուկյան և փրկում է Զամորան։ Այս արդեն վտանգավոր պահ է, սա այն է 21 միավոր, նույնքան ինչ-որ Լեռնային Արցախը, բայց միմյանց միջև խաղերում առավելություն ունի բկման, իսկ հիմա կարող է լինել նաև երրորդ գնդակը, Միսակ Հակոբյան, հարված և գոլ, 3-1, սա արդեն հաղթանակ է և այս գնդակը, այս խաղը, այս 3 միավորը բկմային հերաստում է Մարցաշրային Աղուսյակի ներքևի հորիզոնականից։ Իսկ Միսակ Հակոբյանը այսօր արժանի էր այս գնդակին, շատ լավ աշխատանք տարավ փոխարինման մտնելուց հետո, ստիպեց մրցակցին մնալ 10 ֆուտբոլիստով, իր ակտիվությամբ անընդհատ ճնշում ապահովեց մրցակցի դարպասին, 10 րոպե ավելացնում մրցավարը։ Հանգիստ իրացրեց, այո, շատ երկար մտացելու ժամանակ ուներ, ինչքան որ պետք է օգտվեց այդ ժամանակից, բայց ի վերջո չեմ սխալվում, Վանի դարպասը երբեք 3 գնդակ բկման չէր ուղարկել, Տարախչյանը հարվածեց, հարված, փրկում է Զամորան, ևս մեկը և գոլ։ Ոչ ոք չկար այստեղ, որպիսի խանգարեր Արայիկ Ելոյանին, որը 4-րդ գնդակն է ուղարկում բկմայի Վանի դարպասը։ Չի ուրախանում Ռաֆայել Նազարյանը, տեսեք, մոտ 5-6 մետր շառավղով ոչ ոք չկա, որպիսի հսկեր, ստեղ դիրքը և թույլ չտար
որ այս գոլը տեղի ունենա։ Չորսը ապա կարող է միջամտել, եթե երկրորդ տեղի քարտի, ապա ոչ։ Վերջին վարկյանները վկման այսօրվա իր վերջին գրոհն է անցկացնում Տարախչյան եւ 5-րդ գոլն է հայտնվում դարպասում 5-1 սա վերջնական հաշիվն է այս գոլը տոնելուց հետո կարելի է ուղևորվել միանգամից հանդերձարան Չեր էլ պաշտպանվում այլևս Վանը այսօր նրանց համար Ուղակի անաջող օր էր Վկման էլ հնարավորինս օգտվեց այս նվերից եւ 5 տարբեր ֆուտբոլիստներ իրենց հաշվին գոլեր գրանցեցին այսօր Նրանցից շատերին այդ գոլերը պետք էին հատկապես երիտասարդներին Միսակ Հակոբյանին, Հարայիկ Էլոյանին Սա էլ հավանաբար բկմայի ամենախոշոր հաշվով հաղթանակը կդառնա Հայաստանի առաջնություններում։ Վերջ հանդիպումն ավարտված է 5-1 վերջնական հաշիվն է այս խաղի, բկման կարևոր հաղթանակ է տանում և հեռանում վերջին հորիզոնականից Վանն էլ այսօր խնդիրներ ունեցավ, հատկապես 10 ֆուտբոլիստ մնալուց հետո